հայրդ իր աչեղած սիրուհու են կորած զավակի հետ քանդեց մեր ընտանիքը։ Պապան մեղավոր չի, մամա։ Իսկ Էմկան բավեշե կապ չունես ամեն ինչի հետ։ Էմկա Բեկնազարյանը։ Ու դրանով արդեն ուզած չուզած մեղավորը։ Ցավը տանեմ, Աստված քեզ կորհնի, երթվում եմ 7-ը պորտ այն կողմ կորհնի, մենակ փրկի դու այդ երեխան։ Հերս քաղցկ է, ով հիվանդը, նա նորմալ մանանել ինձ ես կաժամանակ խավար չի արել։ Դու մենակ ինձ բենակ չթողնես, բա։ Մի փոքր էլ քրոջդ մասին մտածիր։ Բայց ո՞վ ասել որ չեմ մտածում։ Կյանքի կռիվը տալիս քուրդ։ Աղջկա չի հաջողվում փրկել։ Գոնե այդ անտեր երեխու կյանքը փրկենք, յուր, դու կարող ես, դու կարող ես այդ երեխու կյանքը փրկել։ Չեմ կարող ես։ Եթե նույնիսկ ասեմ ո՞վ ա։ Հարազատ Թշնամի, երկու շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։